Այս տարի հենց դուք կարող եք որոշել, թե ով կհաղթի մանկական Եվրատեսիլ 2019-ում։ Ահա ինչպես։ Անկախ բնակության վայրից, ուրբաթորը, նոյեմբերի 22-ից, դուք կարող եք քվեարկել Junior Eurovision TV կայքի միջոցով, որտեղ կարող եք դիտել բոլոր մասնակիցների ելույթները։ Դիտելուց հետո կարող եք քվեարկել առնվազն 3, 4 կամ 5 մասնակիցների օգտին։ Դուք կարող եք քվեարկել նաև մեր երկիրը ներկայացնող Կարինա Իգնատյանի օգտին, անգամ եթե բնակվում եք Հայաստանում։ Քվեարկությունը կավարտվի Կիրակի, նոյեմբերի 24-ին, մանկական Եվրատեսիլից անմիջապես առաջ և կվերաբացվի ուղիղ եթերի ընթացքում, երբ բոլոր կատարումներն ավարտվեն։ Այս անգամ ձեզ տրված կլինի ընդամենը 15 րոպե եւս մեկ անգամ քվեարկելու համար։ Մասնակցեք առցանց քվեարկությանը, քվեարկեք մեր երկիրը ներկայացնող Կարինա Իգնատյանի օգտին։